Հունիսի 7-ին Երևանի կենտրոն և Նոր Քմարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանում տեղի ունեցավ Նոր Հայաստան շարժման անդամ Գևորգ Սաֆարյանի գործով հերթական դատական նիստը, ով մեղադրվում է ամանորի գիշերը ոստիկանի հանդեպ բռնություն կիրառելու մեջ։ Այսօրվա դատական նիստին հարցաքննվեց ոստիկան Լևոն Մզրոխյանը, ով այդ օրը Ազատության հրապարակում հասարակական կարգ պահպանող ոստիկանների շարքում էր։ Հենց ոտնաքննարկի արեց Հովհաննես Գազարյանը կամ այդ տոնածառով համազգեստով անձը վայր եկավ, եւ դուք մոտեցաք, այդ պահին ինչ տեսաք, ինչ կար, Հովհաննես Գազարյանը մենակ էր, թե այլ քաղաքացիներ կար մոտ։ Չեմ կարող մոտեցնել, չեմ։ Այդ ժամանակ Գևորգ Սաֆարյանը այնտեղ էր, թե ոչ։ Այդ դեպքում, եթե դուք չեք հիշում, որ Գևորգ Սաֆարյանը այդտեղ եկել է, թե ոչ։ Ինչպես եք պնդում, որ Գևորգ Սաֆարյանը հարվածել է Գերան Ղաչատուրյանին։ Որտեղ է կանգնած եմ։ Բայց չեք հիշում Գևորգ Սաֆարյանը այդտեղ եկել, թե ոչ։ Վկայի մոտ տպավորվել էր Գևորգ Սաֆարյանի հարվածն ուղղված գործով տուժող ճանաչված ոստիկան Գեղամ Խաչատրյանին։ Բայց ինչու համար որևէ բան չեք հիշում, մենակ հիշում եք այդ հարվածելու պահը։ Որովհետև ես ապշած եմ մնացել, որ համազգեստով ոստիկանի կառուցում։ Ոստիկանի այդ արտահայտությունը ծիծաղի և մեկնաբանությունների առիթ դարձավ ներկաների մոտ, ինչի հետևանքով դատավոր մնացական Մարտիրոսյանը ներկաներից մի քանիսին դուրս հրավիրեց դահլիճից։ Գևորգ Սաֆարյանի պաշտպան Տիգրան Հայրապետյանը ներկայացրեց, որ վկան նախաքննության ընթացքում այլ ցուցմունքներ է տվել։ Վկան նախաքննության ընթացքում հստակ նշել է տոնածառի հետ կապված, որ տոնածառի մասին այստեղ ասես չեմ հիշում։ Հստակ նշել է, որ թե իրենք որ մոտեցել են, խոսել են, ցանկացել են պարզեն տոնածառով համազգեստով երիտասարդից թե բանն ինչումն է, այստեղ հերքեց։ Հստակ նշել է, որ ձեռնամարտի հնարք իրարվել է իր կողմից, այստեղ հրաժարվեց։ Մեկ անգամ նշել է ինչպես է հարվածից հետո Գերամ Խաչատրյանը ընկել գետնին, մյուս դրվագում նշել է ինչպես է չի ընկել գետնին, այլ պպզել է ուղղակի։ Այստեղ ասեց չեմ հիշում։ Չի հիշել, որ Գերամ Խաչատրյանի կողմից կամ այլ անձի կողմից հարվածներ ա եղել։ Մի խոսքով հարգելի դատարան, բացի Գևորգ Սաֆարյանի հարվածելու պահից, մնացած բոլոր հանգամանքների մասին ինչ ցուցմունք տվեց, հակասության մեջ է։ Գևորգ Սաֆարյանի գործով դատական հաջորդ նիստը սկսվելու է գործով վկա ճանաչված ոստիկան Վահագ Ղազարյանի հարցաքննությամբ։ Ժաննա Պողոսյան, Արմեն Մկրյան, Civilnet։